Ողջույն սիրելիներս, ինչպես եք, գնում եմ երեխաներին դասից վերցնելու, մինչև վերցնելը քանի ժամանակ ունեմ, ուզում էի մի թեմայից խոսել, որը երեկ է տեղի ունեցել ու պարտադիր ուզում էի դրա մասին խոսել։ Նախ ուզում եմ ասել, եթե դուք հումորից զուրկ եք եւ հումորից հեռու եք, խնդրում եմ իմ էջի նույնիսկ մոտ մի եկեք, որովհետեւ եթե ասում եք Լիլի Մորտո, ուրեմն այդ անունը ասոցացվում է նաև հումորի հետ։ Եթե դուք հումորից զուրկ եք եւ հումորը ձեր կյանքում բացակայում է, խնդրում եմ իմ էջին մի հետևեք։ Ես շատ շնորհակալ կլինեմ։ Ուրեմն մի քանի գեղց հայրենասեր իմ սիրելի հայրենակիցները, ովքեր մտածում են, որ իրենք այդքան հայրենասեր են, իսկ ես ոչ, ովքեր եթե ինչ-որ մի փոքրիկ թերություն եմ ցույց տալիս իմ սթորիներում կամ էջում, նրանք անպայման դրան արձագանքում են, իսկ եթե ես ցույց տամ ինչ-որ հայրենասիրական, իդեալական բաներ, նրանք երբեք չեն արձագանքի դրան, այսինքն պարտադիր միայն պատին են արձագանքում։ Խնդրում եմ գեղց հայրենասեր մարդիկ, ովքեր հետևում եք իմ էջին, դուք եղեք իդեալական, այդպես անթերի, իսկ ես թող լինեմ թերություններով։ Ինչի մասին է խոսքս? Խոսքս նրա մասին է, որ երեկ Արտուրին եւ Ծոմին դպրոցից վերցնելուց, ուրեմն Արտուրը ուղղակի հումորով ասում է «Սալամ ալեյկում», ես էլ ուղղակի հումորով պատասխանում եմ նրան, ու տենց ինչ որ շատ հայրենասեր մարդիկ ինձ գրում են, որ հուսով եմ դա հումոր է կամ ամոթք է, ժողովուրդ,